Խնդրում եմ, էլի այդ Coffee Rave-ի DJ-ներին ասեք, թե ընթացքում շիկ-շակ շոկը միացնեն, մեկ է հա, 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 սենց բաներ էլի անեն, որովհետև մարդիկ ոգևորվում են էլի տենց բաներից։ Խի Հայաստանում մարքետոլոգ կա բացի ինձնից, լավ այդ Pinterest-ը կա, թե չէ ինչ պետք է անեին, հոգնել եմ արդեն։ Բարև ձեզ։ Ինձ մի հատ cold brew կբերեք, շնորհակալ եմ։ Վայ, վեշնի այ սենց խառն են, գիտեք, չէ, 12 հատ պրոյեկտ ունենք, ամբողջը վզիս վրա դրած, հես այս կուզը չեք տենում։ Ուրեմն ես research եմ արել, հասկացել եմ, որ ավելի լավ կլինի, օրիգինալ կլինի Դուբայ չոկոլետը։ Ասեք, որ ճիշտ եմ ասում։ Ուրեմն առանձին տաղավար կվերցնենք, այդտեղ Դուբայ չոկոլետ կքսենք պիստաչոյով, մարդիկ կգան կլզմզեն, հա մեկը նկարվեն իրար հետ։ Կարինե ջան, տեսեք, քանի որ ինտերիերը մուգ է, քեմփեյնի անունը կդնենք մոք։ Երկու օ-ով ու ք վերջում։ Մոք։ Բլոգերներից գիտեք ում գովազդ կտանք, կես գոմիկին չենք տա։ Սա աղջիկը ներվերիս վրա ազդում է։ Այս բլոգերը լավն է, բայց թանկ է։ Դրա տեղը 15 հատ սկսնակ բլոգերի գովազդ կտանք այդ գումարին։ Գիտեք ում կտանք։ Իմ ընկերներին։ Իրանք սկսնակ են, 5000 հետևորդ ունեն, բայց իրանց մասսա է հետևում, հասկանում եք, մասսա։ Ուրեմն սենց մի հատ փախած բան կանենք, Մոնալիզայի կտավը գիտեք, չէ՞։ Այ էդի M&M's-ով հավաքած։ Ա, ա, ասեք։ Դե շնորհակալություն, արդեն գնա, որովհետև կես ժամից Coffee Rave եմ, դե արդեն կպայմանավորվենք, ես ձեզ գնացուցակը կուղարկեմ, լավ։